Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում 2021 թվականի տվյալներով 67-րդ հորիզոնականը զբաղեցնում է շինտեխնիկայի ներմուծում եւ վաճառք իրականացնող Սեպելին Արմենիա Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3 միլիարդ 608 միլիոն 950 հազար դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 2 միլիարդ 710 միլիոն 484 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 898 միլիոն 466 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 366 միլիոն 427 հազար դրամ շահութարկի գծով է վճարել, 346 միլիոն 755 հազար դրամ եկամտահարկի գծով, 2 միլիարդ 290 միլիոն 471 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 231 միլիոն 661 հազար դրամ ակցիզային հարկի գծով եւ 373 միլիոն 636 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջե։